Բարև ձեզ, հարգելի այնակիցներ, սկսում ենք այսօր հաղորդումը։ Երկար ժամանակ է բաժանվել ենք իրարից, որովհետև գնում էր 3 սերիա մասերի բաժանած Ամերիկա ֆիլմը, որը տեղադրվում էր Կայքեջում և հեռուստատեսությամբ, որը դիտում են Գլենդելում և քաղաքներում AABC 284-րդ տալիքով։ Չգիտեմ ինչպիսին է ռեակցիան կամ ազդեցությունը այդ ֆիլմը հեռուստակայանով դիտողների մոտ, բայց ինտերնետով ես զգում եմ, որ այդքան էլ մեծ չէ այդ ֆիլմի թողած տպավորությունը նայողների վրա, որտեղ երևի շատերը անգլերեն չեն հասկանում կամ չեն ըմբռնում ֆիլմի մեջ արծարծված հարցերը, որոնք ժամանակակից են, նույնիսկ գեր ժամանակակից են այսօրվա իրադրությանը համընչում, քանի որ մենք մտել ենք արդեն այն իրադրության մեջ, ճիշտ և ճիշտ, որի մեջ ապրում էր Օսմանյան կայսրության մեջ ապրող հայերը, հույները, այսինքն, եթե Սովետական Միության ժամանակ մենք պատկերացում չունեինք ինչ բան է կապիտալիզմը, ազգային շահը, հիմնականում տարված էինք ինտերնացիոնալիզմի գաղափարներով և հեռացել էինք այն ժամանակներից, որը բերեց մեզ հայրենիքի կորուստն ու կոտորածն ու ջարդերն ու ցեղասպանությունը, մենք պատկերացում չունեինք այդ մասին, ապրելով Սովետական Միության մեջ, Սովետական Հայաստանում։ Հիմա գտնվում ենք նորից այն կետում, որից սկսվեց այս ամենը 1896 թվականից, հետո ընդգրկելով 1915 թվականը, 23 թվականը և այլն։ Մենք գնացել ենք դեպի պատմություն և գտնվում ենք այս պարբերական համակարգի նույն փուլում։ Ինչն է դա? Հայ-թուրքական հարաբերություններն են, որը ընդգրկել է ամբողջ տարածաշրջանը։ Դա նույն իրադրությունն է, ինչ որ 1870-ական թվականներին, 78-ին, երբ որ թղթե շերեփով մենք մոտեցանք Հարիսայի կաթսային, այդ մասին կաթողիկոս այն ժամանակվա Խրիմյան հայրիկը ասեց, որտեղ ընդգրկում են, խաղում էին այդ դերում եվրոպացինները, Անգլիան, Գերմանիան, Ֆրանսիան, այս բոլորը կան, կրկնվում են, դրա համար Ամերիկա ֆիլմը Կազանչի օղլի, որը նշանակում է Կազանչյան հայերեն, որ թարգմանես, Կազանչի օղլի, Էլիայի հույն հրատարակած ֆիլմը 1963 թվականին, երբ որ նորից բոլորս քնած էինք, հետո պիտի գար 2 տարի հետո պետական անվտանգության կողմից հրահրված 65 թվականի հողերի շարժումը, հետո պիտի գար, բայց 63 թվականին համատարած լռություն էր հայկական հարցի շուրջը բառից բուն իմաստով։ Եվ Էլիա Կազանը այդ ժամանակ հրատարակեց, բաց թողեց այդ ֆիլմը Ամերիկա, որտեղ հստակ ցույց տվեց, որ Օսմանյան կայսրության մեջ թուրքերի, հայերի, հույների հարաբերությունները ինչպես են զարգանում, ինչ հողի վրա են զարգանում, ուր են գնում։ Այս ֆիլմը հետաքրքիր է նրանով, որ ազգային սնապարտությունից դուրս է, Էլիա Կազանը դուրս է եկել հույն լինելու սնապարտությունից, և հիմնական շեշտը ուղել է, որ երկու ազգերը, հայերն ու հույները, ապրելով Օսմանյան կայսրության մեջ, ինչ խնդիրներ, ինչ պրոբլեմներ և ինչ եզրեր ունեն այդ տարածքում համատեղ կյանքի,
ունեն թե չունեն։ Հնարավոր է թե անհնար է։ Ինչն է պատճառը, ոնց է այդ ամենը դասավորվում, եւ նա հստակ ցույց է տվել, խնայելով, պետք է ասել։ Այո, խնայելով հայերին։ Այս ֆիլմի մեջ նա մեծ հարգանք եւ տեղ է տվել հայ ժողովրդին։ Ընդհակառակը ծանր քննադատության ենթարկելով հույներին, իր սեփական ժողովրդին, որը որ մեր մոտ բացառում է, մեր մոտ բացակայում է այդպիսի մի երևույթ, երբ որ մենք մեզ հանուն մեկ ուրիշի զոհել կարողանանք, այդպիսի բան չկա հայության մեջ։ Եվ սա այս հատկությունը, երբ որ հայը չունի այս հատկությունը, ընդամենը սնապարտության հասնող հերոսության կարող է դիմել, նորից իր համար, իր կաշվի համար, բայց ուրիշի համար ոչ մի բան չի անի։ Էլիա Կազանի ֆիլմը «Ամերիկա, Ամերիկա»։ Այդտեղ եւ հայ կա երիտասարդ, եւ հույն երիտասարդ կա, որոնք հոգնած, զզված, հալածված Օսմանյան կայսրություն նում տեղի ունեցածներից, այն, որը դուք տեսնում եք ֆիլմի ընթացքում, ինչպես է հոսում, նրանք գնում են այդ երկրից, հեռանում են, լքում են, թողնում են, եւ այս տենդենսը 100 տարի առաջվա դեռ ավելին շարունակվում է մինչեւ հիմա։ Այսինքն տարածքաշրջանը դեռ չի հասել կայունացման։ Եվ այդտեղ հարցեր կան, շատ հարցեր, որոնք ավելի են խորացել, քան թե ֆիլմի մեջ հենց այնպես մանրուկների վրա նստած հարաբերություններից առաջացած հակասությունները։ Արդեն դրանք խոր անդունդներ են, ինչպես ջուրը սարի վրա բացում է սկզբից, մի փոքր քանդում է, հետո խորացնում, խորացնում, անդունդ է սարքում, հեղեղատներ են սարքում, անձրևը, սարի լանջերը ոնց եք բացում։ Այդպես էլ հայ թուրքական, հույն թուրքական եւ տարածքաշրջանում կապված այս հարցերը բացվել են, անդունդ են դարձել, եւ դրանց վրա այսօր փորձում է կամուրջներ կառուցել։ Ամերիկա, Ամերիկա ֆիլմը, որտեղ Էլիա Կազանը ցույց է տալիս սեփական ազգի, իր սեփական ազգի անտարբերությունը, նույնիսկ տեսլականի երազների դատարկությունը, քննադատում է իր ազգին, նորից եմ ասում, նա տեղյակ չի, որ այն, ինչ որ իր ազգին է հատուկ այդ ֆիլմում, ինքը տեսնում է, ինքը գիտի, ինքը մեջն է, նույնը հային է հատուկ, եւ նա մեզ խնայում է, եթե հանկարծ նա իր հերոսների մեջ նաև ցույց տար իրադրության հետ համընչուն հայկական իրականությունը, ապա մենք նոր միգուցե թշնամանայինք Էլիա Կազանի հետ, թե ես ինչա ցույց տալիս, բայց ո՞մ մենք գիտենք, որ դա այդպես է եղել։ Ինչպես է եղել, որ հանկարծ չեն միավորվել հայ եւ հույն ժողովուրդը ընդդեմ Օսմանյան կայսրության, ինչու նրանք տարանջատված կոտորվել են երկուսն էլ, ինչու հայերը նույնիսկ իրենց մեջ տարանջված էին եւ չէին պայքարում, ինչու ազգային ազատագրական պայքարը այդպեսի խղճուկ կործանարար տեսք ուներ Օսմանյան կայսրություն, ինչու էր աղմուկ ավելի շատ, քան թե արդյունքը, ինչու ցեղասպանություն կամ կոտորածների սկսմի ժամանակ հայ ժողովուրդը լրիվ անպաշտպան էր մինչև ոսկորը, այս ինչուներին, որ պատասխան ա ուզում, Էլիա Կազանը չի պատասխան իհարկե, այդ մենք պիտի պատասխանենք։ Էլիա Կազանը Ամերիկա, Ամերիկա ֆիլմում ասում է, ահա նայեք, հույն հարուստը, հույն կերպարը, հույն երազանքը, ինչպես է հույն հերոսի հետ բախվում, որը պիտի լքի այդ երկիրը եւ գնա Ամերիկա։
ոչ թե դեպի Հունաստան, Իտալիա, Եվրոպա, այլ Ամերիկա։ Հեղինակը ցույց է տալիս դա։ Մեր մոտ ցույց տվող չկա։ Մեզ համար այդ ճակատները տաբու են, փակ են։ Չկա հայկական իրականության մեջ այն ինքնաքննադատությունը, որը ծակում է եւ չի թողում քնի եւ մահանա, սարի եւ մահանա։ Այս ինքնաքննադատությունը չկա։ Իհարկե սա օդիչ չի գալու, ոչ մի տեղից չի գալու, սա գալու է հենց հայ իրականության մեջ կամ մշակույթի գործիչներից, որոնք պիտի սթափացնեն մարդկանց, ասեն, որ դուք սխալ բաներ եք անում, սխալ ճանապարհի վրա։ Դա եթե կրկնվեց, հիմա դու աղետի մեջ եք, չէ՞։ Վերանալու եք, հարցը հիմա վերանալու եւ մնալու հարց է դառել հայ տեսակի հարցը։ Եվ բոլորը զգում են դա։ Ոչ մեկ չի դուրս գալի ընդվզելու։ Բոլորը համաձայնացված են, համաձայնված են իրադրության մեջ։ Եվ ի՞նչ է դուրս գալիս։ Եթե Օսմանյան կայսրության մեջ այդ թվականներին Իլյա Կազանը ցույց է տալիս, թե ինչպես հույն համայնքը կամ հույն ղեկավարները իրենց գործերը թուրքերի հետ ինչ որ ձևով էին կառավարում, եւ հերոսն ասում է, որ հաջորդ կիրակի էլ ձեզ է այս դեպքը կատարվելու, այս ինչ որ կատարվել է հայերի հետ, նույն բանը կատարվում է հիմա Հայաստանում, բայց անհատական, ամեն մարդ իր մասին է մտածում։ Դղյակը սարկում հայը հիմա Հայաստանում, չմտածելով նույնիսկ, որ ինքը գտնվում է նույն վիճակում, ինչ որ Օսմանյան կայսրության մեջ այն հայերը կամ այն հույները, որոնք բիզնեսներ էին անում, տներ էին կառուցում, բայց ո՞ւր են դրանք հիմա։ Միթե հայի գիտակցության մեջ սթափության տարրը բացակայում է։ Այսինքն նա չի զգում վտանգը, պարզապես չի զգում վտանգը, նման այն երեխային, որի գայլը մոտենում է, մատերը մտցնում է ատամի մեջ, քուչի-քուչի ասում։ Այս իրադրությունը, որը որ այսօրվա մեզ շրջապատելը, Ամերիկա, Ամերիկա ֆիլմում, եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ նույն վիճակն է։ Բայց այս անգամ հայ-թուրք համայնքների միջև տարանջատված եւ ընդհանուր թշնամու դեմ միասին հանդես չգալու տարբերակը չի, արդեն նույն ազգի մեջ հայը հայից է անջատված։ Եվ այս բոլորը բերում են նրան, որ սահմանադրական դատարանը, հայ-թուրքական հարաբերությունները, ասում են սահմանադրականը, հայ-թուրքական հարաբերությունները երկու հարևան ժողովուրդների բարեկամության ճանապարհ է բացում։ Ամերիկա, Ամերիկա ֆիլմում այս էպիզոդը, հիշեք, երբ որ հայերին ջարդում էին այնտեղ, հույն համայնքի ներկայացիչը գնաց նահանգապետի մոտ հույների ապահովության հարցը լուծելու, եւ նա բաժակը բարձրացրած խփեցին իրար, ձեռքն էլ համբյուրեց եւ ասաց. Մեր երկու ժողովուրդների, խոսքը թուրք եւ հույն ժողովուրդների, բարեկամության եւ խաղաղ կյանքի, բիզնեսի, այդտեղ տեսեք այդ թվերին ասում, բիզնեսի, բիզնես պիտի անենք իրար հետ։ Եվ այդ բոլորը ֆիլմի մեջ նկարագրված է։ Հույները բիզնես պիտի անեն թուրքերի հետ, հայերի հարցերին չեն խառնվում։ Թուրքը ասում է, դու գործուն ես, դու բիզնեսով ես զբաղվի, բարեկամություն արա, հանուն ընկերության բաժակ են խփում բոլորը, հույներն ու թուրքերն իրար հետ։ Եվ Էլյա Կազանը ասում է, այդպես չի կարելի, որտեղ
մարդիկ միավորում են ընդհանուր շահերի հետաքրքրությունների շուրջը, ոչ թե բաժանվում են թշնամու հետ հարաբերություններ ստեղծելու համար։ Այսօր նույն բանը առանց հույների, հույները չկան, որ ասենք հույների հետ ենք եւ այլն։ Հայերը իրենց մեջ բաժանվել են այնպես, ինչպես այն ժամանակ Օսմանյան կայսրության մեջ քրիստոնյաները բաժանվեցին իրարից ընդդեմ թշնամու։ Հիմա հայերը բաժանվել են իրարից ընդդեմ թշնամու։ Իրարը վիճում են, գործ չունենք մենք, Հայաստան առանձին գնացել է Թուրքիայի հետ ֆուտբոլային քաղաքականություն վարում, ինչ-որ մեծ եվրոպական պոլիտիկայի մեջ ենք, քաղաքականության մեջ հարցեր է դզում։ Սպուրկը հաշվի չի առնվում, չնայած Սպուրկը հստակ ցույց տվեց, որ ինքը դեմ է, հայտարարելով, որ շուտ է նման հարաբերությունների մեջ մտնելը, շուտ է դեռ, վաղ է այդ հարցը արտարծելը։ Երբ որ Հայաստանում բնակչություն չկա, երբ 20 տարվա անկախացման շրջանում Հայաստանը կորցրեց բնակչության կեսը, այսինքն ցեղասպանվեց տեղի վրա, ինչպես Օսմանյան կայսրությունում, եւ Սփյուռքը անհանգստացած է, նրանք, որոնք որ փորձ ունեն այս հարցերի շուրջը, իրենք էլ մեջն են եղել կամ զբաղվել են դրանով, ասեցին, որ նման բանակով, նման տնտեսությամբ, նման բնակչությամբ հարաբերության մեջ մտնել թշնամու հետ բառից բուն իմաստով, որը իր նպատակն է դրել ոչնչացնել եւ միավորվել Ադրբեջանի հետ, չի կարելի, դա պիտի արվի պաշտպանական պատեր կառուցել, ոչ թե դռները բացել, թե գնանք տեսնենք ինչ լավ է, հետները բաժակ խփել։ Եվ այս փորձը, պատմական փորձի բացակայությունը, որը այսօր մեզ ուղեկցում է, պատճառը իհարկե սովետական շրջանն է, եւ այսօրվա կառավարիչները բոլորը սովետական շրջանի կոմսոմոլներն ու միամիտներն են, ոչ մեկը չի պատկերացնում, թե ինչ ում հետ գործ ունի, որ տեսակի օծի հետ է մոտենում, որը բոլոր հնարավորությունները ունի ինչ ուզի անի։ Եվ բերանները բացած, թուլացած, ծիծաղելով, իրանց թվում է, թե որ իրենք ազգային ժողովի շենք ունեն, ինչ-որ պրիզի թիկնապահներ ունեն, կոստյում, փողկապ են կապում ու քայլում են ավտոների մեջ նստած, իրենք էլ նույն ձևի մարդիկ են, ինչ-որ հակառակորդը, իրանց թվում է, թե աշխարհը, ամբողջ Հայաստան եւ իր ակել կառավարիչներն են։ Ես դրությունը, որը որ ես նկարագրում եմ ձեզ, ծակելով, բզելով, ցավացնելով, բանանելով, միայն նրա համար, որովհետեւ եթե Դոդի Գագոն, երբ որ մտնում է իր գազանանոցը սեփական, հետո այնտեղից դուրս է գալիս, մտնում է իր սեփական եկեղեցին, հետո պտտվում է իր դղյակների շուրջ ու բանը, իրան թվում է, պատկերացնու եք ինչ բանը թվալը, պարզապես իրան թվում է, որ ինքը իշխանություն ունի, ինքը հզոր է, բիզնես ունի, չգիտեք ինչ ունի, միայն ես մարդուն եւ սրանց նմաններին, որոնք այսօր Հայաստանում կուսակցապետեր են, բաներին եւ այլն եւ այլն, պիտի կանչես, Գայլսարի ետևն է բանաստեղծությունը սովորացնես, թե մեզ ինչ կանի, դե ձեզ կուտի, ինչ գույն է, սև, սպիտակ, մոխրագույն, դե շուտ վազեք պապիտուն, պապիտունն էլ գիտեք որն է, Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, պիտի փախչեք բոլորդ էլ Հայաստանից, այ ողորմելիներ,
Երբ որ սփյուռքից ձեզ ասում են, այստեղից ամեն ինչ երևում է, պիտի փախչեք պարզապես, որովհետև հետևները բացում եք ու վազում եք թշնամու դաշտը, ինչ կկատարվի ձեզ հետ. Դրա համար Ամերիկա, Ամերիկա, Ամերիկա ֆիլմը կազանի դրված էր կայքեջում. Հասարակ ժողովուրդը նայի, չգիտեմ ինչ պիտի անի. Հայաստանի կառավարիչները նայեն, անգլերեն չգիտեն. Պիտի թարգմանվի էսի հայերեն, պիտի թարգմանվի հայերեն. Ով պիտի թարգմանի? Շարլ Ազնավուրը երևի, հա? Չէ, չի թարգմանի ինքը. Ինքը քրոջը կառնի սեդային, կգնա Հայաստան երկ-երկելու. Այսքան բան. Ով պիտի անի էսի? Որ գոնե կառավարիչները հասկանան, որ անցել է 120 տարի, 70-ը հանի, քնած է կեղը, պատմությունը կրկնվում է, այս անգամ հայ իրականության մեջ է մտել թուրքերի հետ հարաբերությունները, ինչպես պետք է կառուցել, մի մասը ասում է բարեկամական, մի մասը ասում է վտանգավոր է, և խնդիրը չի լուծվելու, հայտնվում է ռուսական նորից իրականությունը, այստեղ հայ ժողովուրդը վատացել են, Էրդողանը գնաց Պուտինի հետ հանդիպելու, երկու վարչապետները. Ինչից են վատացել? Բնազդից. Բոլորը զգում են, որ ինչ-որ մի վտանգ կա. Վերում պատմության էջերի հետ համեմատում, մտցնում են մեջը, ինչ վտանգ կա? Կարծում են, թե այդ վտանգը չնկարագրելով, իրանց կողքով կանցնի այդ վտանգը. Ինչպես հույները ֆիլմի մեջ չէին ուզում նկարագրեին, թե թուրքերի վտանգը հետագայում Իզմիրյան թուրքակ հունական բնակչությանը ջնջելու համար. Դա չեմ պատկերացնում. Եվ այսօր թուրք-ռուսական հարաբերությունների մեջ հստակ երևում է, որ Ռուսաստանը, որին Հայաստանը պետք չի որպես քաղաքական պլատֆորմ. Երբ ինքը հարցերը լուծել է եւ Թուրքիայի հետ, եւ Ադրբեջանի հետ, եւ Պարսկաստանի հետ, Հայաստանը Իրանին չի՞ն է պետք, որովհետեւ Պուտինը անձնապես Սարգսյանի հետ որսորդության է հետում, կամ Քոչարյանը գնացել է Աֆրիկա այրուց խփելու, Պուտինն էլ վագրեր շատ է սիրում, քաղաքականության մեջ այդպիսի հիմարություններ անցնում են, անձնական հարաբերություններ են դրանք, որող որ տղեք են, թե աղբերներ են. Ռուսաստանը Հայաստանի հետ ինչու համարա լավ և հիմնված նրա վրա, որովհետև կորցնում է Կովկասը և տարածքաշրջանը, թշնամականը Վրաստանը, երկդիմի Ադրբեջանը խորամանկաբար, Թուրքիան էլ զատը գիտեք հարցեր ունի Ռուսաստանի հետ, սկսած Ղրիմի թերակղզու իր սեփականության հարցը եւ ընդհանրապես մուսուլման թուրքախոս ժողովուրդների իրավահավասարության հարցը Ռուսաստանում. Բնակչությունը Թուրքիայի 72 միլիոն մարդա, Ռուսաստանի բնակչությունը 140 միլիոն մարդա. Հլբեր պատկերացրեք, Թուրքիայի էկոնոմիկան ավելի բարձր է, քան թե Ռուսաստանինը, որը ծրված է ամեն ինչով. Եվ այս երկու պետությունները, որոնք համարյա հավասար են իրար, եթե թուրքական ավելի ուժեղ չի, Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերություններում, եթե հանկարծ բարելավումներ սկսեն, հայկական հարցը ինչի վրա պիտի լողա, ուր պիտի լողա, արդյոք այս հարցը նման չի գերմանացիների և թուրքերի հարաբերություններին առաջի համաշխարհային պատերազմից առաջ. Նույն բանն է, Գերմանիան ուզում էր Եվրոպա, Բաղդադ երկաթուղագիծը կառուցեր, Եվրոպան կապեր արևելքի հետ, թուրքերի հետ լավ էր, տնտեսական. Եվ երբ որ հայ ժողովուրդը ոչնչանում էր գերմանական օֆիցերները առաջի հեչ անտար պատերազմի ժամանակ, անտարբեր նայում էին,
Եվ այդ հիմք էր հանդիսանում ասելու, որ գերմանացիներն ու թուրքերը ոչնչացրին հայերին։ Նույն բանը հիմա վտանգ կա, որ ռուս թուրքական հարաբերությունների զարգացումը, որտեղ ռուսական հետաքրքրությունները կարևորվում են նավթի, գազի, նավարկության, նեղուցների, ազդեցության ոլորտների հարաբերություններում, նույն հետաքրքրությունները, ինչ որ Գերմանիա-թուրքական հարաբերությունները առաջին համաշխարհային պատերազմ, մտածելա պետք պարզապես։ Գերմանացիները չէին սիրում հայերին որպես քրիստոնյա, չգիտես ինչ, Բավարիայում լիքը հայեր են եղել, 2000 տարի առաջ գերմանական տարածքներից հայերն են կռվել հռոմեական կայսրության դեմ, գերմանական ժողովուրդը վերջը վերջո հայկական ժողովրդի, արիացի ժողովրդի հետնորդներ են եւ այլն։ Կոպեկ չարժեցավ 1914 թվականին, մնացած մայր ժողովուրդը ոչնչացվեց։ Ճիշտը, ճիշտը, ինչ երաշխիքներ կան այսօր, որ հայ-թուրքական բարեկամության խաղի ժամանակ չի շահելու երրորդ երկիրը։ Եվ հայը նորից այս անգամ ընկնելու է Ամերիկա-Ամերիկայի ֆիլմի մեջ, ֆիզիկապես չի ոչնչանալու մի շաբաթվա մեջ, ոչ էլ մի ամսվա մեջ, ոչ էլ տերզորի անապատում, բայց 3.5 միլիոն հայերի ճակատագիրը Ռուսաստանում արդեն ասում են, որ ինչքան կյանք ունենա հայերը Ռուսաստանում։ Դառնալու են ռուսախոս հայեր, կտրվելու են եղած չեղածից։ Հա, պիտի այդպես էլ լինի։ Ոնց ուզում ալ Եվրոպայում ինչ պիտի լինի, Ամերիկայում ինչ պիտի լինի, եւ մայր Հայաստանում ինչ պիտի լինի։ Եկեք չափազանցացնենք, միգուցե համաձայնվենք էլի, որ դե ավելորդ են հայերը երկրագնդի վրա, ինչ են գլուխ ճարտում, մենք էլ եսկո մենքում։ Մենք վերջին մոհիկաններս ծիծաղելի իրադրության մեջ, որ հայերը վերջանում են, հայերը այսպես այնպես, մենք պիտի հայերեն խոսենք, ծիծաղելի չի էս ամենը ընդհուպ մինչև լույս աշխարհի հաղորդումները։ Ինչի համար էս բոլորը, հազարավոր հայեր հիմա լսում են, ձեռները թափ են տալիս, ինչ են խոսում այ մարդը, մեզ պետք է հայը լել, թե եսի ինչ լել, որովհետև այդ ոչնչանալու ցավը ոչ ոք չի զգում, կոմայի մեջ հայտնված մարդը զգում է, որ ինքը մահանում է։ Գիտեք ինչ է տեսնում կոմայի մեջ, աշխարհի գեղեցկագույն երազները, 100 անգամ մտնում աստծո մոտ, ինչ կայֆ է կոմայի մեջ գտնվելը, նրանք ովքեր որ գտնվել են կպատմեն, թե ինչ բան է, ինչ հրաշալի է, երբ որ դու գտնում ես կյանքի եւ մահվան նեշտեղում, այն կողմը մահնը, այս կողմը կյանքը, ու դու վայելում ես այդ անցումը, կոմա, մահակում, անջատված, ուղեղը պայծառ տեսարաններ ատեսնում աստվածային, դեն ինչ որ հետո պիտի պատմես, երբ որ քեզ հետ բերեն, թե աստծո մոտ էիր, ինչի եկար ախր, այնքան լավ էր, մարմինը չէիր զգում, հոգի թեթև էր եւ այլ, այդ մարդուն, որը կոմայի մեջ է, մահակնի մեջ, մեկը կողքից գա ու ետ բերի դեպի երկրային կյանքը, ինքը կցանկանա, չի ցանկանա։ Եվ այսօր ես ինչ որ խոսում եմ, ես ինչի մասին ասում եմ, հայ իրականության մեջ նույնը կրկնվում է։ Եթե հայը կոմայի մեջ է, իմ ասածներ իրան դուր չի գա, որտեղ այնքան հավես է, այնքան լավ է, լրիվ անջատված, թեթև, ոչ ցավ կա, ոչ պարտ կա, առնելիք կա, մտածում կա, ոչ մի բան չկա, մեռնում ես, տեսարաններ հրաշալի, ուղեղդ քայքայվում է, քեզ բերվում է աստվածայի, աստծու հետ նստել, հելնելու, հրեշտակները գալիս են, վերևից լույս է պլպլում, ու դու թրչում ես այս բոլորը, ըտիցը լմի հատ ասա, հետ արի, արի գետնի վրա, արի լմի հատ, տեսը չի լույսի փողը չես տվե կամ ավտոյի տանի վխիած ձակ, իրան պետք է այդ ամենը։
հաջորդը այսօր այդ վիճակի մեջ է։ Դրա համար է որ Իրան միաթ ասում ես միաթ հետ արի, որովհետև հլը կյանքը շարունակում է երկրագնդի վրա, քու տեսակի պահպանման հարց կա, մի գնա ոչինչ ասում, մի մեռի, հետև այդ լիքը գործեր կան, ասում է պետք է ինձ, եւ այդ պետք է ինձը արդեն նրանից էր առաջացել, որ 90-ական թվականներին, երբ որ Իրան մահացրին այնտեղ մի քանի տարվա մեջ, ինքը հեռացավ երկրից։ Եվ Էլիա Կազանի ֆիլմը հույների եւ հայերի հեռացումը Օսմանյան կայսրությունից հլը լուրջ ջարդեր չկան, մի հատ 96 թվին դեպքեր եմ կատարվել Բանկով Օտոմանի եւ հլը 15 թիվը չի եկել այդ որ նկարագրվում է հույն ու հայ երիտասարդը ոնց են փախչում Օսմանյան կայսրությունից դեպի Ամերիկա։ Այդ նույն երազանքները, նույն բաները հայերի մոտ կա թե չկա, հիմա մտեք Հայաստան նայեք։ Մի հատ բացեք Հայաստանի դռները, հիմա փակած է, չէ՞, դիտմամբ Հայաստանի դռները, թե չէ ժողովուրդը կմնա Հայաստանում։ Օսմանյան կայսրության ժամանակ 110 թուրքական լիրա տուր, որ մոտեցավ նավին հարցնելու, որ Ամերիկա պիտի եթա, որ նստի գնա, գնա հասի Ամերիկա, ասա Ամերիկա եմ գալիս, քեզ կնայեմ, թոքախ չես, մոքախ չես, մտի Ամերիկա, պրծար, ինչքան հեշտ է եղել, չէ՞, Օսմանյան բռնատիրությունից հեռանալը, ոչ մի բան չկա, հեշտ է շատ։ Հիմա կարող ես Հայաստանից դուրս գալ ու գնալ ու չվերադառնալ, ինչքան արգելքներ կան հիմա, բայց այդ բոլոր արգելքները նորից հաղթահարվում են և մարդիկ հեռանում են, հեռանում են, որովհետև մահացած են արդեն, արդեն ինքը մահաքնի մեջ է, և մահաքնի մեջ է այն Գևորգյանների, Գրիգորյանների ընտանիքը, երեք հատ անչափահաս երեխա, ինքը 50 տարեկանից ավել, 6, 7, 8, 9 տարեկան երեխեքի, կնոջը դնում է երազի մեջ, ավտոյի, գնում է Նախիջևան, որտեղ Հայաստանի և Նախիջևանի սահմանն է, մոտենում է սահմանապահներին, սահմանապահները ինչ են ստուգում, չգիտես, երբ որ երկու երկրների միջև հարաբերություն չկա, հետո մի անգամից գազա տալիս մեքենան իր ընտանիքով ու փախչում է դեպի թշնամական Ադրբեջան, թերթերը գրեցին այդ մասին, ոչ մեկը լուրջ չքննեց այս երևույթը, թվոց կարող ատես բան պատահի, ոչ ոք չասեց, որ այս ամենի համար մեղավորա պետությունը, որ հայի մենթալիտետի մեջ մտցրել է ինքնասպանության գաղափարը, ինքը չի փախել, պատկերացրեք, ընտանիքով է փախել, երազել ավտո ունե, այսինքն փոխանակ կգնի Հայաստանում, Բերտանի, Էսկոմ, Էնկոմ, մարշրուտնի տաքսիներով գրդոնանի, բանանի, չէ, փակվել է, մահաքնի մեջ է ինքը, ինքը պիտի հեռանա, և հետևից խոսացող թերթուկները, որոնք որ կան, բա 8 անգամ ինքը հանցագործություն է կատարել, այն որ 8 անգամ հանցագործություն է կատարել, բա ազատության մեջ ոնց է գնում սահման ու անցնում, է ինչ խոսակցություն է հետի, 8 հանցագործության հեղինակը, դե պատկերացրեք, որ Հայաստանում բարքերի առատության այս շրջանում, երբ որ նայում եք ֆիլմերը, սերիալները, հանուն սիրո վերվարածները, դու չգիտես քաչալներն ու փրչոտները, ցենտ վերնագրերով սերիալներ կան, որտեղ ամեն ինչ հանցագործության մեջ է, երում է հանցագործությունը, կացան, իրար սպանում են ֆիլմերի մեջ, ոչ մեկը ոչ բռնվում է, ոչ դատական պատասխանատվություն կա, այսքան սերիալների մեջ մի անգամ տեսակ, որ ինչ-որ միտեղ դատական պրոցես գնա արդարադատության այսօր, չէ,
Եսի սրան ծեծումը, ասում են ոստիկանություն չդիմես։ Գալիս մտնում է տուն, գցում է քաց ու տակ, սատկացնում է, թողում գնում է։ Ոչ տան, սեփականության, իրավունքներ, մարդու չկա։ Վախում են, ոչ մեկը ոչ մեկը։ Ինչ անու ոստիկանությունը, գոնե սերիալները նայի ասի, միթե մեր իրականությունը սա է։ Երբ որ իրար սպանում են, քերթում են, սպանելու դեմ սպանել, թիկնապահը խփեց, նրա բոսը նրա թիկնապահին պետք է խփի։ Եվ այս բոլորը Հայաստանի իրականությունն է սերիալներով, որ իրար սպանում ու քերթում են, պետությունն էլ նայում է։ Եվ այս բոլորի մեջ հանկարծ որ ծաղկում է հանցագործությունն ու սերիալները։ Այս ընտանիքը, որը 8 անգամ հանցագործություն է կատարել, չի կարող տեղավորվի, գոնե 9-րդ անգամ պատրաստելով կամ հավաքի 10-րդ անգամ կատարի, 8 անգամ կատարելուց հետո, ասում է, այս Հայաստանում գտնվող հանցագործությունները, հանցագործները ուրեմն ոչ թե 8 անգամով է, այլ 80 անգամ են կատարել, 180 անգամ են կատարել, եւ 8 անգամ կատարողին տեղ չկա։ Պիտի նստի իր երազ ընտանիքին առնի ու փախնի։ Ուրեմն փախել են Հայաստանից արդեն 1 անգամ կատարած, 2 անգամ, 3, 4, 5, 6, որովհետեւ միջավայրը տիրում են 80-180 հանցագործությունների տերեր։ 8 տեղանոց հանցագործը տեղ չունի։ Ուրեմն 10 անգամ հանցագործություն կատարվածն է տեղ չունի։ Հիմա ասում ես, բայց երբ կկատա, երբ կփախչեն երկրից 80 անգամ կատարած հանցագործները։ 80 հանցագործություն կատարած։ Էլի թուր Ադրբեջանի ճանապարհով կամ Ամերիկայի ճանապարհով կամ Շվեյցարիայի կամ դոլարները դուրս հանելով աշխարհի բանկերը եւ այլն։ Երբ կկատարվի։ Հասարակ բան, երբ հանցագործները դասակարգվեն իրենց կատարած հանցագործությունների թվով, այսինքն պիտի բարձրանա 1600 հանցագործություն կատարած մարդը Հայաստանում, պիտի մնա 80 հանցագործություն կատարածը պիտի փախչի։ Հասկանալի է, բացադրեցինք, որ Հայաստանը լինելով կրիմինալ, հանցագործ, հանցագործություններով բիզնես կատարող, անիրավական, ներքին մի հատ կացա իր մեջից անընդհատ պիտի կորցնի, հանցագործներ պիտի փախչեն։ Եթե հանցագործություն չես կատարել Հայաստանում, չես կարող ապրել, ասում են սերիալները։ Եվ ոչ ոք իրականությունը վերջ-վերջը ցույց չի տալի։ Հայաստանում կարելի է ապրել, թե չի կարելի ապրել։ Խոսքը չի վերաբերում նրանք, որոնք Սփյուռքից գնում են տուն սարքելու, դաչաներ սարքելու, ինչ որ հայրենաբաղձության իրենց հոգուրտ տալու համար։ Դրանց չի վերաբերում։ Հիմնական ժողովուրդը, 2 միլիոն ժողովուրդը ուզում է Հայաստանում ապրի, թե չի ուզում ապրի։ Այս տվյալները ունեք, թե չէ։ Սփյուռքի ծովապներում, տաք տեղերում կամ ուտել խմելներից հոգնած մարդիկ, որ գնում են Հայաստան, ինչի են գնում։ Որտեղ Հայաստանը բարենպաստ է քիչ ընտրված մարդկանց ապրելու համար։ Ժողովուրդը բարենպաստ, հարմար է ժողովրդի համար, չէ իհարկե։ Եվ թերթերը երբ որ գրում են, որ Գևորգյաններն են փախան, Գևորգյան, Գրիգորյան Նախճիվանի սահմանով, Հայաստան Նախճիվան դեպի թշնամական Ադրբեջան, Ադրբեջանի թերթերն էլ ի՞նչ ասես, պետք է ծիծաղեն, չէ՞։ Ինչ պետք է ասեն բա։ Եվ հետո այս կոմի թերթերը պետք է ասեն, նա հանցագործ էր փախալ, մի թերթել են Աֆյանը գրելը, դավաճանը հանցագործա, դիտել չի հասկանում ինչա, ոչ մի բան չի հասկացում, թե այդ մարդը ինչի գնաց, ոչ ոք չի մի հատ թեր չի ասում, բայց ի՞նչ էիք կարծում, պետք է մնար ձեր հետ, այլ հանցագործներ 80-ից 160 անգամ կատարած։ Եվ այդ մարդուն ապրելու մի հատ բան սրս կային, այդ կոմայի մեջ գտնվող մարդուն, որ գոնե գնար, պտտվեր, հետո հետ գար։
որտե հետևից ավլեին ամեն ինչ, թե հանցագործ ա գնացել, յանի իբրտե այն մարդը, որ հանցագործություն չի կատարել, հանգիստ կարա դուրս գա ու Հայաստանից գնա, թե ինչքան մարդ ա տարապում Ռուսաստանում Հայաստան-Ռուսաստան հետու առաջ գնալու վրա, ես դրա վրա հաղորդում եմ նվիրը, թե ինչ ա նշանակում Ռուսաստանում ապրել որպես Հայաստանի քաղաքացի, ինչ հալածանքներ պիտի ենթարկվես, երեք ամիսը մեկ գնաս երկրից դուրս, հետո էլի ներս գաս $500 ծախսելով, եւ ինչ ա նստում այդ ամբողջ այդ խեղճ ժողովրդի վրա, որը Ռուսաստանում ա ապրում, իրադրությունը կրկնվում ա. Ես բոլորը, որը մեր ներքին հակասությունն ա, ներքին իրավիճակը, հանկարծ դրան ավելանում ա արտաքին թշնամին. Պատկերացնում եք, ոչխարները ներսում խառնվել են, հովի մովի չկա, իրար են պոզահարում, խմբերի են բաժանվել, այսպես անալոգը տանք, ու հանկարծ գայլերի ոհմակն հայտնվում, ի՞նչ ա լինելու սրա վերջը. Եվ ոչխարները իրաց մեջ որոշել են արդեն, որ այնքան են իրար ծեծե, գզե, կծել, վառել եւ այլն, որ գայլերի գալը փրկություն են համարելու, որովհետև իրանք կցել բռնելու են, որ նրանք, որոնք որ արդեն մեզ խանգարում էին, գայլերը դրանց կուտեն. Հիմա իրանք մտածում են գայլերի փոխարեն, ասում են գայլերը նրանց կուտեն, մեզ չեն ուտի. Այս ձևի նույն մտածումը Հրանտ Գանդիի Վարդանյանը, որ եթե թուրքական բիզնեսը եկավ, մտավ, նույն ձևի մտածում էր Ամերիկա, Ամերիկայի մեջի հույնական առաջնորդները, որ թուրքերը մեզի ձեռք չի պետի տան, մենք հարուստ ենք, նայեք սենց բան, բիզնես, բիզնես, ես կոմ, մեն կոմ, ումը պետի ուտեն, երբեք չեն մտածում. Եվ Հրանտ Գանդին էլ, որը որ իր աշխատողներով երազումը հայ-թուրքական հարաբերությունների բարգավաճմանն եւ այլն, մտածում ա, որ ինքը կոնֆետ պետի արտադրի, Թուրքիան էլ իրա կոնֆետը պետի ուտի, ինքը պետի դոլարները վերցնի, բանվորներին բաժանի $100-200, մնացածը տղուն դարձնի դեպուտատ, փեսային դարձնի գերագույն խորհրդի խոսնակ, փողերը դնի շվեցարական բանկում ու քեֆանի. Ես ասած մտածողությունը. Դրա համար մենք տեսնում ենք, այս տեսակի մարդիկ, որոնք որ մտածում են իրենց մասին պարզապես, բայց ներկայաց փորձում են ներկայացնել հանրության շահերը, իբր թե սրանք վտանգավոր մարդիկ են. Միլիոն անգամ ասել են եւ շարունակում են, որ առաջի տեղը քաղաքականությամբ զբաղվող մարդիկ են, որ պիտի որոշեն, թե իրաց պետությունը տնտեսական մարդիկ, որոնք կոնֆետ ու շաքարակլոր են արտադրում, չեն կարող քաղաքականության մեջ ինչ-որ հարցեր լուծել եւ հասարակական կարծիք ստեղծել. Դրա համար Հրանտ Գանդիի ամբողջ այդ ելույթը ուղղակի զազրելի է լսել այս ամիսների ընթացքում, որ իր բոլոր գործարանների աշխատողներով մոմ են վառում, թե երբ պետք է թուրքական սահմանապահանցի հայ-թուրքական հարաբերությունները ստեղծի. Այսինքն այս ագրավը 7-ը երկունի, 7-ն էլ կոնֆետի մասին է, որ Թուրքիայում կոնֆետ պետի ծախի. Դեհարի սրա ականջին ասա, գնա Ամերիկա, Ամերիկան նայի, մի հատ տես քեզ քու նմաններին 100 տարի առաջ, հետո տես ինչով վերջացավ. Այդ գործարանը, որը կոնֆետ արտադրում թուրքական բանվորներով, ավելի էժան կարտադրի, եթե այդ բիզնեսը տասնի թուրքի ձեռը, եւ դա կանցնի անպայման, եւ կանցնի տարիներ, աստված չանի, քու սխալի համար ես չեմ ուզում այդ դալլի, որ եպո Շվեցարիայի Չարլի Չապլինի տներից մեկում նստած իբր թե քեֆ ես անում, հայաթում էլ մաղալ ունես, մի տեսակ տեսակ, մի հատ էլ գեսթ հաուզ ունես, կհիշես իմ ասածները, եթե մեջդ ինչ-որ հայություն ա մնացել.
Եվ քաղաքականությամբ մի զբաղվեք, այ բիզնեսմեն դելիտանտներ։ Ո՞տե ոչ պատմությունը գիտեք, ոչ քաղաքականությունը գիտեք, գոնե ինքնուս էլ չեք, գոնե չեք էլ սովորում, գոնե բանը մի արեք, որովհետև հասարակությունը, թույլը, հայ ժողովուրդը, խավը, թույլը, դա այդ ամենը վերջանում է նրանով, որ այդ մարդը իր ընտանիքին վերցնում է դեպի Ադրբեջանը փախչում։ Ադրբեջանը չի է փախչում, ումից է փախչում Ադրբեջան, ձեր նմաններից է փախչում, որտեղ ինքը տեսնում է, չէ, ձեր արածը, դրածը, խոսացածը, ձեր ընտանիքը, ձեր շրջապատը, ձեր թիկնապահներին է տեսնում, ձեր ձեզ է տեսնում, եւ ինքը չի կարա այդ միջավայրում մնա, նույնիսկ եթե 8 անգամ տամ 15 անգամ հանցագործության վարպետություն ունենա, խորամանկության, թալանի, սպանության, ձեր դեմ անզոր է այդ հանցագործ տարը, նա պարտված է, բահասարակ քաղաքացին, որը միամիտ է, ոչ մի բան չի արել, ուրեմն նա լրիվ անպաշտպան է ձեզնից, ոնց ուզեք այնպես կանեք, գոնե հանցագործը կկատաղի 5-րդ անգամ հանցագործություն կատարել նստելուց հետո Արթիկի գաղութում կամ Սևանի 5 հատ կատարելա, գկան ապրելու ձեր միջավայրում, մեկ էլ չի դիմանա, 6-րդ անգամ կկատարի, սպանելով ինչ-որ մեկին, ծեծելով ինչ-որ մեկին, թալանելով ինչ-որ մեկին, չի դիմանա, 6-րդ անգամ կկատարեց, բայց այն հասարակ ժողովուրդը, որը ոչ մի հանցագործություն չի կատարել, ո՞նց է ապրելու, ո՞նց է գոյատևելու, եթե պրոֆեսիոնալ հանցագործը 8 անգամ նստացել է ցանցագործություն ակատար, չի դիմանում ու փախչում ան Բաքու։ Այս հարցերի վերաբերյալ, որ ես առաջ եմ քաշում, այս մենթալիտետը մարդու մոտ ոնց է փոխվում, կարելի է ֆիլմ հանել ու ժողովրդին ասել, ահա տեսեք թե ով է ձեր թշնամին, ովքեր են ձեր թշնամին, թուրքերը, հույները, հայերը, ռուսները, վրացիները, ովքեր են ձեր թշնամին, ովքեր են, որ ձեր մենթալիտետն են փչացնում, ձեր հայերը, որոնք շրջում են թիկնապաներով, որոնք ինչ ուզես անում են, ինչպես ցույց է տալիս սերիալների մեջ, արդեն է իրականություն է, չէ՞ ցույց տալիս, եւ հետևում ենք մենք դատավարություններին նաեւ, թե ինչ է կատարվում, թե ոնց են ապրում դատավորները, ոնց են ապրում իրավաբանները, ոնց են ապրում քաղաքական գործիչները, որոնք ուզում են իշխանության վրա գտնվողներին պարզապես հանեն, իրենք նստեն տեղը, որ իրենք սկսեն բերքահավաքը, այս վիճակն ենք, չէ՞ մենք տեսնում, դրա համար այսօր ոչ ոք չի ուզում իշխանափոխություն կատարվի, ում է պիտի դնես, բոլորը կամ նախորդ իշխանությունների մեջ են եղել, բոլորն էլ հանցագործներ են, կանգնած է հայ քաղաքական ներքին քաղաքականության գործնեությունը, կանգնած է գինու գործարանի տերերը, ցեմենտի գործարանի տերերը, կոնյակի գործարանը, արտասահմանի հետ ինչ որ նախկին նախագահն ա վերցրել կեսը, ոչ ոք չի ասում, ախր դուք հայ հայեր, դուք ով եք, ազգայնական եք, սոցիալիստ եք, ազատական կապիտալիստ եք, ով եք դուք վերջը վերջո, աբստրակտ բաներ չխոսեք, թե մենք ավարայրի ճակատամարտի հաղթողներ ենք, այսօրվա դրության մեջ ով եք, որ տեսակն եք, մարդկային տեսակն եք, թե հակամարդկային տեսակն եք, այս բոլորը եկավ Ամերիկա ֆիլմից, եւ հայ ժողովուրդը, հայ իրականությունը իրեն չքննադատելով ինքը իրեն, իր ցավոտ տեղերը, ուղղակի հասարակական կարծիք չունենալով, որպեսի գոնեք մեկին կարողանա դրանով հալածի, չկա տես բան, ինքը շատ ա սիրում ինքը իրեն և նրա հետևանքները, մեկ էլ մասի սարն ա սիրում, դե գնա դրան ասա, որ ես չի լինի, ես չի լինի,
գլուխդ քարով գջարդի, ես մասիս սարն եմ սիրում ասմա։ Եվ մասիս սարը բարձանալու եւ այնտեղից նայելու Երևանին հանուն այդ սիրո պատրաստա, սա Հայաստանը, հայությանը վարի տալ հայ-թուրքական հարաբերությունների ճանապարհին, որ ինքը հետո գա ասի, որ մասիսի վրա էս նայ այնքան լավ է, միջերկրական ծովն է երևում, Կովկասն է երևում եւ այլն։ Սա սպաներ պատմի սուրճի սեղանի շուրջ ու բոլոր ասեն, օ, դու ինչ մեծ հայ ես, այս մեծ հայ լինելու կորուսյալ բանը ուղեղի մեջ նստած է, հայ չկա, բա հայեր ուր են, ինքն է, մեծ հայն է ինքը, մենակ, թեկուզ մենակ, բայց ինքը իր մեջ ամփոփում է մեր ամբողջ հազարամյակների պատմությունը, մշակույթը եւ այդի բավական է, այդ այնքան հաճելի մի իրականություն է, որ մահակնից, կոմայից էլ լավ է, եւ այդպես ձգտում են այսօրվա Հայաստանի օլիգարխներն ու են մնացած քաղաքական գործիչները, որը ձեռքները ամեն ինչի գցել են, բայց սթափեցնող ասում ես, սխալ ճանապարհ է դա, քիչ կերեք, քիչ վայելեք, ժողովրդի վրա հոգեբանական ճնշում մի գործադրեք, թող ժողովուրդը տեսնի, ոգևորվի, որ դուք էլ իրենց նման հասարակեք, ձեր ամբողջ հաճույքները պիտի լինի ժողովրդին ծառայելու մեջ, ուրիշ ոչ մի բան, էպոխան դա է պահանջում, ժամանակաշրջանը, ոչ թե վայելքների մեջ։ Դե եկեղեցին չի անում, էսի չի անում, էնի չի անում, էն էլ բիզնես ունի, էս էլ բիզնես ունի, էս ինչ է նշանակում էս ամենը, էսի կորուստյան ճանապարհն է, հստակ կորուստյան, ոչ փողը կփրկի, ոչ էլ ոչ մի բան։ Սանով ավարտում ենք էսերու հաղորդումը, ստես ցուցես։